Պարոն Ռուբինյան, Հարայր Թովմասյանը Այլև հանգադարձել է Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, ասել է Ղարաբաղը Ադրբեջանն է եղել եւ ասել է գոյություն ունի Ղարաբաղի ժողովուրդ հասկացությունը հանրապես, դուք ինչ կարող ասեք ու պատասխանել է Նիկոլ Փաշինյանին։ Ես կարծում եմ պարոն Ալիևի պատասխանը եւս մեկ անգամ ապացուցում է, որի տարբերություն հայկական կողմերի Ադրբեջանը կարծողական չէ եւ ըստ էության չի ուզում ակամատության խաղաղ, որովհետեւ ինչ էր Հայաստանի վարչապետի ասածը, որ կա ակամատություն եւ եթե այդ ակամատությունը կարող է ունենալ միայն խաղաղ հանգուցալուծում, եւ եթե մենք ուզում ենք հասնել այդ խաղաղ հանգուցալուծմանը, անհրաժեշտ է որ դիսի եւ Հայաստանի ժողովուրդը եւ Արցախի ժողովուրդը եւ Ադրբեջանի ժողովուրդը համաձայն լինեն այդ հանգուցալուծման շուրջ։ Եվ նա ակնկալում է, որ պիսի մյուս կողմը նույնպես ունի այս փաստը, որ անհնար է որևիցե հանգուցալուծում առանց կողմերի համաձայնության։ Իսկ Ալիևի պատասխանը ցույց է տալիս, որ նա չի ընդունում այս բանաձևը եւ հետո որ չի ուզում հակամարտության խաղ հանգուցալուծում։ Իսկ Սերգեյ Լավրովի հայտարարությունը Սա խոսում է այն մասին, որ կա բանաձև, որը ըստ էության հակամարտության հանգուցալուծման միակ բանաձևն է, եւ Ադրբեջանը չի ընդունում այս բանաձևը, եւ Ադրբեջանը շարունակում է իր ռազմատենչ հայտարարությունը, շարունակում է իր ռազմատենչ եւ ագրեսիվ գործողությունները, եւ աշխարհը դա տեսնում է։ Այդ հայտարարությունը մեր ակնհայտ արդեն մեկնաբանել է Հայաստանը բանակցային գործընթացը տեսնում է այն դրամաբանությամբ, որը Հայաստանի վարչապետը ներկայացրել է Մարտի Ամբիոնից եւ այս առումով ավելի։ Պարոն Ռուբինյան, մենք տեսանք, որ Վլադիմիր Պուտինը Հայաստանից հետո հանդիպել է նաեւ Ալիևին։ Դա ճիշտ է, կամ չէ՞, ձեզ համար դա չի կամ չէ՞, ձեզ համար։ Տարբեր երկրների ղեկավարներ հանդիպում են տարբեր երկրների ղեկավարների հետ։ Պարոն Ռուբինյան, Ես կասեմ երկու բան, նախ ինչպես իգարացեք ես ուրենք Իկոյանը երեկ անգրանդրից ասաց, այն առումով, որ այս որոշումը, որ այս կվիարկությունը որ իմա տեղի ամերի մազգային ժողովում, այդ առումով կարելի ասել, որ այս որոշումը չխարդական այն առումով, որ քաղաքականացված է, որ կան ճնշումներ, դա բացարձակ սուտ է, եւ ես կարծում եմ, որ Հրայր Թովմասյանի այս հայտարարությունները վկայում են այն մասին, որ Հրայր Թովմասյանը հաստատ զբաղվում է քաղաքականությամբ, եւ ի տարբերություն ազգային ժողովի Հրայր Թովմասյանը չի իրավունք զբաղվել քաղաքականությամբ, եւ սա եւս մեկ փաստարկ է այն ուղղությամբ, որ Հրայր Թովմասյանը անաչառ չէ եւ Հրայր Թովմասյանը անաչառ չէ տարատեսակ հարցում։ Բարոյենյան, անդրադառնալով նախորդ թեմային, ինչպես արդեն հասկանում ենք, Ալիևի համար անընդունելի է Ադրբեջանական անընդունելի այդ բանաձև առաջարկը։ Եթե այս նոր բանաձև չառաջարկի Հայաստանը, արդյոք բանակցությունները չեն գնահատվում։ Տեսեք, ոչ թե առաջարկվող բանաձևի մասին է, այլ խոսքը ընդհանրապես տրամաբանության մասին է։ Այս առումով շատ բանաձևեր չկան։
ցանկացած հակամարտություն կարող է հանգուցալուցվել կողմերի համաձայնությամբ։ Եթե կողմերի համաձայնությունը չի, հետևաբար Ալիևի համար ընդունելի չէ ոչ թե Վարշավայի առաջարկած բանաձևը, այլ ինչ հանգուցալուցվում, հետևաբար Ալիևը չի ուզում հանգուցալուցվել։ Եվ սրանից բխող տարատեսակ հետևանքներ, ես կարծում եմ, որ մեր միջազգային գործընկերները կֆիքսեն սպասելիքներ համապատասխանը։ Մեր պատասխան քայլը որն է։ Մեր պատասխան քայլը որոշումները շարունակաբար առաջնահերթ այնտեղ գործել է քաղաքական հաստատությունների առաջարկներով եւ շարունակաբար ամրացնել մեր բանակի պաշտպանական համակարգը։